Միանվակ նպաստի համար կարելի է դիմել երեխայի ծնվելուց հետո մինչև երեխայի 1 տարին լրանալը։ Եթե երեխայի 1 տարին լրանում է, արդեն իսկ ծնողը դիմելու դեպքում նա նպաստի իրավունք չունի։ Եվ մի նրբություն ևս, մենք նպաստը վճարում ենք, այսպես ասենք, հա, 3-րդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու դեպքում նպաստում վճարում ենք 2 փոխանցումով։ Առաջինը փոխանցում ենք 500,000 դրամը, որ ծնողին ուղղակի էր տրամադրվում։ Երբ որ ծնողը այդ գումարը ստանում է, մենք բանկից տեղեկություն ենք ստանում, որ ծնողը այդ գումարը ստացել է, փոխանցում ենք նաև ընտանեկան դրամագլուխը։ Այս շատ կարևոր է, որ առաջին այդ բաժինը ևս ծնողը ստանա մինչև երեխայի 1 տարին լրանալը։ Եթե 17 թվականին առցանց կարելի էր դիմել միայն առաջին և երկրորդ երեխայի ծննդյան դեպքում, ապա 18 թվականի արդեն մարտ ամսից, այսինքն այսօր արդեն կարող են դիմել նաև 3-րդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան կապակցությամբ նպաստ նշանակելու համար։ Պետք չէ գնալ ոչ մի տեղ, պետք չէ ոչ մի դիմում լրացնել, կարելի է պարզապես առցանց եղանակով մտնել ePension site, այնտեղ ցուցումներին հետևել և լրացնել առցանց դիմում ուղարկել, որպեսզի նշանակվի։ Բանկը, որտեղից պետք է ստանա ծնողը, նշում է այդ դիմումի մեջ, որ բանկից է ծնողը ցանկանում ստանալ այդ գումարը, գումարը կփոխանցվի բանկին, ծնողը անձնագրով կմոտենա, բանկից կստանա այդ առաջին 500,000 դրամը, այնուհետև արդեն երեխայի անվան կփոխանցվի նաև մյուս ընտանեկան դրամագլխի գումարը։